Փետրվարի 12-ը Միջև փետրվարի 12-ը դուք որ ասում եք բան Հարաբեցյանի բանակցով է նա ունի 2-3 քաղաքացիություն, եթե սխալվի բացի հստակեցրել, նա չի կարողանում որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ բանակցել իշխանը լավ կարողություններ ունենալ։ Նա ինչ ազդեցություն է ունենալ, այսինքն ոչ միայն հասկանալ վերային կառավարություն է գործելու, եւ մեկ դրան հետ կապված որ ես խնդրից հայտարարում եք որ ինչ-որ մեկի աշխատանքային իրավունքը խախտելու մեկ դրանով աշխատանք կա, նա ինչպես է ապրելու, այսինքն նա մեծահարուստ է, մեծ ժառանգություն ստացած է, աշխատավարձի կարիք չունի, այդ եկամուտի ելով է տալու ապրելու համար եւ եթե տալու է ինչ ազդեցություն է ունենալու մեջ այդ մեկ դրանով աշխատող վարչապետի վրա քննարկում հստակեցնեք եւ հայտնի դարձավ որ մեր ձևողը արդեն ուժեղ Հայաստան ուսակցությունն է գրանցել եւ ինչի բան կապեցած ինչով է պայմանավորված։ Շատ լավ։ Առաջի հարցը տեխնացիոն հարցը Նարեկ ջան ամենայն հավանականությամբ փետրվարի 12-ին կիմանա կպատասխանե։ Երկրորդ հարցը։ Ես հստակեցնում եմ ես ոչ թե ասում եմ ասեք ով է ես ասում եմ պարոն Հարաբեցյանը որպես լավ բանակցող ինքը ինչ գծակներ ունենալու բանակցելու եւ որ չի կարողանում զբաղեցնել վարչապետի պաշտոնը եւ վարչապետը լինելու է X մարդուկ կամ երրորդ մարդը կամ չորրորդ մարդը այսինքն պարոն Հարաբեցյանի լավ բանակցելը փոքրից ասած այստեղ ինչ Շատ լավ պատասխանը կստանանք փետրվարի 12-ին Մյուս հարցը մեկ դրամի հետ կապված մեր ուժի ներկայացուցիչը հուշում են սևիկից ձեզ Նարեկ ջան Ես ուրախ եմ այդ մասին լսելու հուսով եմ ապացույցները կունենանք նաև հետագա ձեր գործունեության ընթացքում մեկ դրամը մեր իշխանությունը, մեր ուժը, դրա մեր ուժի այն անձնավորությունը, ով ղեկավարել է մեր երկիրը, դրա կարիքը չի ունենալու։ Մենք պետք է հիշենք, որ պատմական շրջանը, շրջափուլի ժամանակ է ղեկավարելու։ Եվ սա պարտք է եւ ոչ թե իրավունք։ Երբ որ երկրի ղեկավարը աղքատությունը իջեցնի այն մակարդակին, ինչ օրինակ հարևան երկրներում է, գոնե 10%, 21%-ից իջնի 10%, մենք այդ ժամանակ կունենանք դենք խոսել այդ աշխատավարձերի մասին, բայց ոչ հիմա, ոչ այս պարագայում։ Երբ դուք պատկերացնում եք Նարեկ ջան, քո երկիրը տարեկան 1.3 միլիարդ դոլարի պարտք է վերցնում, դու տարբեր հրապարակումներով մինչև 15-16 միլիարդ ունենում ես պարգևավճարների ֆոնդ, երբ որ քո երկիրը ահավոր մեծ պարտքային բեռի տակ է ընկած։ Պետք է լուծենք այդ հարցը, առողջացնենք մեր տնտեսությունը եւ դրանից հետո ունենանք իրավունք մարդուն այդպիսի բան առաջարկել։ Վստահ եղեք, որ դրա կարիքը չկա այս պարագայում։ Դրա համար էլ մարդկանց մեր հայրենակիցների նշանակալի մասը տեսնում է ուժի մեջ գործուն այլընտրանք, որտեղ վստահ է, որ այս ուժը չի ունենալու դրա կարիքը։ Երրորդը կուսակցության հետ կապված։ Կուսակցության համագումարին ներկա կլինեմ ես եւ կմասնակցեմ նաեւ ես։ Այս բանի ես մեր ձեռքշարժման համակարգողն եմ, բայց կուսակցության համագումարին մենք իրար կտեսնենք։ Շնորհակալ եմ։